Ստաշ ուժը նորմ է, ուրազ մի շրութին այն են այլի բախեցրել է Սերսարգսյանի դրամա է, Սերսարգսյանը մտեր Մաքսեին միություն։ Գիտեք, ես այդ ձևի անպատասխանատու հայտարարություններ չեմ լսել և դա լուր չեմ ընդունում։ Եվ Սերսարգսյանը վախկոտներից չի, որ վախենար և իշոր մի զիջում գնար, նայեք Սերսարգսյանի անցած ուղին, տեսեք, այն մարդը ռազմավարության նախագահ էր, այն մարդը հաղթել է, այն մարդը պատերազմի մասնակցել է դժվարին։ Դա այսպես դա լուրջ հարց չէ, որ ես պատասխանեմ։ Ինչու մի գիշերում որոշեց մտնել Մաքսեին։ Մի գիշերում դուք եք որոշել։ Սերսարգսյան մի գիշերում չի որոշել, քանի որ դուք պատմություն չգիտեք, քանի որ դուք չեք կարդում թերթեր, քանի որ դուք չեք հետևում Սերսարգսյանի հանձնախումբը 3 տարի Եվրազիա խմբի դիտորդի դերում է եղել։ 3 տարի նայել են ուսումնասիրել են։ Ես խնդրում եմ սկզբից դուք ուսումնասիրեք խնդիրը, այ հետո ինձ ասեք։ Հակառակը, եթե դուք իմ հոդվածը կարդացել եք, ես այնտեղ հակառակն եմ ասում, Սերժ Սարգսյանը շատ ուշացրեց պատասխանը տալու և արդարացնում եմ, թե ինչ ուշացրեց, որտև ինքը շատ երկար, ինքը ուսումնասիրում էր, շատ երկար նա նայում էր այս խնդիրը, թե որն է իր երկրի շահը։ Սերժ Սարգսյանը իր երկրի շահը հանձնողներից չի, ես ձեր հետ համում չեմ։ Պարոն Արամյան, ասում են, որ Պուտինը Հայաստան է գալու այս մոտ ական ժամանակներում, հնարավոր է դա։ Այո, հնարավոր է, նա երկ է, նա հիմա հնարավոր է և նախագահ կիմանա։